Արտասուքի հետքերով ակնհայտ է, ես բավական 2 ժամ է ստուգում եմ։ Հեսա ասեմ ինչ երազկացություն եմ եկել։ Լույսը հանել եմ կամերայով ներսը ստուգելու համար։ Դա ուրեմն Սա մեր տարածումը, այսպես, այսինքն այսպես չի եղել, արդեն ինքը չորացել էր, վերևը տարածումը էլի ստեղծել եմ արհեստական, այսպես ասած, անձրև ստեղծելու հետևանքով։ Ի սկզբանե պատճառը ոնց որ կարծել են, որ նաև կարող խողովակաշարը լինի, սրանք են եղել, այսինքն այսպեսի արտահայտումներ։ Բայց փորձարկումներս բերեց հետևյալին։ Այսինքն արհեստական խցան տալով այստեղ ջրերի հոսք եմ ապահովել, արհեստական այսպես կոչված անձրև եմ ապահովել ու արդեն ակնհայտ, այսի արդեն սալիկի տակ է խոնավությունը քաշը, այսինքն տեսեք չոր է, բայց ինքը այսպես արդեն քաշել է տակը։ Ու հիմնական աղբյուրները ասես պատի տակով ու այս հատվածներով ինքը մտնում է հատակի տակ ու մոնոլիտով տարածվում, այսինքն թե հոսում ներքև, թե տանում դեպի տուն։ Ուշադիր կառուցեք։